Կարծում եմ, այստեղ ինչ-որ նորություն ասելու չեմ լինի, եթե ասեմ, որ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին ընդդիմադիր գործընկերները մեր փորձում են օգտագործել ու շահագործել սեփական նպատակների համար, ինչը եւ փորձում էին անել ի սկզբանե, փորձում էին անել այն ժամանակից սկսած, երբ որ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները բռնի տեղահանության ենթարկեցին, սակայն մի քանի անգամ այսպես հիասթափությունների մեջ ընկնելով, չկարողանալով մոբիլիզացնել այդ մարդկանց, չկարողանալով նրանց դրդել Հայաստանում բողոքի գործողությունների եւ մնացածի, կարծես թե հետ էին կանգնել այդ մտքից։ Հիմա կրկին փորձում են դա անել ու դա փորձում են անել շատ նողկալի եղանակով որպես այդպիսին, ինչա դա իրենից ենթադրում, գնում են այնպիսի ռադիկալ մտքեր ունեցող Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների են խոսեցնում, այնպիսի ատելության խոսք են նրանց կողմից տալիս եթեր իրենց լրատվականներով, որին ի պատասխան հնչելու է ատելության խոսք, չի կարա լինի, որ չհնչի, ուղղակի դատապարտում եմ իհարկե ատելության խոսքը, բայց երբ որ մի կողմից ատելության խոսք է հնչում, մյուս կողմից էլ է հնչելու, դա ուզես թե չուզես։ Հետո սկսում են ներկայացնել, որ իբր իշխանության կողմից ատելության քարոզ է տարվում, այնինչ չկա նման բան ուղղակի։ Իրանց երջանկությունը ու իրանց նպատակը, նպատակների գագաթնակետը հետեւյալն է՝ մարգինալացնել Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին, այնպես անել, որ նրանք մտածեն, թե իբր իշխանությունը իրենց նկատմամբ ատելություն է տարածում, ու այդ մարդկանց օգտագործել իշխանության դեմ միտինգների համար։ Այդ է ամբողջ նպատակը, ուրիշ նպատակ չկա։ Իսկ ավարտեմ, իսկ ինչ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի դրոշը բարձրացնելուն եւ մնացածին, դա բան է էլի, նախերգանքն է որպես այդպիսին, բան են անում, Լեռնային Ղարաբաղի դրոշով խաբում, խաբում, խաբում են, որ հետո Ռուսաստանի դրոշը բարձրացնեն Հայաստանի Հանրապետության դրոշի փոխարեն։ Գյումրիի ընտրությունները ձեզ վառ օրինակ, որ ընտրության հենց հաջորդ օրը ընդդիմության փառապանծ թեկնածուն հայտարարեց, որ այո, Հայաստանը Բելառուսի օրինակով պետք է մտնի միութենական պետության կազմ։ Պարոն Ալեքսանյան, ընդդիմությունն ուրիշ բան է ասում, ասում է խաղաղության պայմանագրով դուք փակում եք Արցախի էջը, արդյոք համաձայն եք այս պնդման հետ։ Դե ընդդիմության ֆանտաստիկան է էլի դա իրականում։ Իրենք Լեռնային Ղարաբաղում իշխանությունը զավթեն, իրենք Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին հրամանագիրը ստորագրեն, իշխանություններին ասեն, այ դուք փակում եք էջը։ Այդ դուք չէիք փակում, այդ դուք չեք փակել արդեն այդ էջը լուծարման մասին հրամանագրով։ Ասում է, լուծարման հրամանագիրը տենց թուղթ կա, թե չկա։ Այդ հիմա բա որ խոսում եք, վաղը դա այդ ձեր խոսացածը կա, թե չկա։ Չկա, որտեղ ձեր ոչ մի խոսքը վաղը չկա։ Պարոն Ալեքսանյան, այ դուք ասում եք, որ արցախցիների կողմից ատելության խոսք կա, դրա ի պատասխան նաև իշխանության կողմից կա։ Իշխանության կողմից ես չեմ ասել, որ կա ատելության խոսք։ Սուքիասյանը, որ ասում է, արցախցիները չեն կռվել, փախել են, ինֆորմացիա են տվել, դրանից ավելի ուժեղ ատելության խոսքը ո՞րն է։ Ես ճիշտն ասած չեմ լսել պարոն Սուքիասյանի խոսքը, բայց դե հիմա կներեք, երբ որ ասում եմ, որ գեներացվում է Լեռնային Ղարաբաղի որոշ ռադիկալ հայացքներով քաղաքացիներին այնպիսի վերնագրերով լրատվականների հարցազրույցներ ու մնացած են գեներացվում, որ դրան ի պատասխան իշխանության կողմից չէ, ոչ իշխանության կողմից, այլ հակառակ քաղաքական հայացքներ ունեցողների կողմից։ Չէ, հիմա օրինակ, երեկ տրիբուն, երեկ անցած բանի օրը, ընդդիմադիր ակցիայի օրը Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչության մոտ Լեռնային Ղարաբաղի ակտիվիստը ասում է, գնացեք, չեմ ուզում ինձ լուսաբանեք։ Ընդդիմադիր լրատվականի լրագրողը շատ հայտնի է դեպ, ասում է, էս մեր հայրենիքն է, չեք կարա քշեք մեզ տեղից։ Այսինքն չի ասում մեր հայրենիքն էլ է, իմ ու քո հայրենիքն, ասում է մեր հայրենիքն է, չեք կարա քշեք։ Այդ բաժանարար գիծ չի, այդ արցախատյացություն չի, այդ ատելության խոսք չի։ Պատկերացնում եք նման բան ասեր որևէ պրոիշխանական հայացքներ ունեցող կայք։ Կսպանեիք, կսպանեիք, կսպանեիք։ Օրինակ, խոսնակ ԵՄ-ը ո՞ւմն է, այդ ինչ լրատվական։ Խաչատուր Սուքիասյանից է ֆինանսում։ Խաչատուր Սուքիասյանն է, ասում է Իրանը չի։ Ես Եվրոմեդիան ումն է։ Արման Վարդանյանին։ Արման Վարդանյանն ով է։ Աջակցող հայտարարություն։ Լրատվամիջոցը եւ հրապարակում է մի կնոջ հարցազրույց, որտեղ ասում է Գյուլենն էլ է Իշխանական լրատվամիջոցը ո՞րն է։ Իշխանակ դուք 24 News լրատվ։ Տեսեք, դուք 24 News լրատվականից։ Ձեր լրատվականը օրը 40 անգամ ենթադրաբար, տենց մոտավոր թիվ եմ ասում, կեղծ վերնագրեր ա դնում մարդկանց խոսքերին։ Օրինակ, դնում եք, ես ձեզ կարամ հենց հիմա 5 հատ օրինակ ցույց տամ։ Դե կարող է ձեզ դուր չգալ մեր վերնագիրը, դա չի նշանակում, որ կեղծ է։ Օրինակ, վերագրում եք բաներ, որոնք ես չեմ ասել։ Դուք իմ խոսքին տալիս եք ուրիշ վերնագիր, որը ես երբեք չեմ ասել։ Արտահայտությունները ձևափոխում եք ու տենց դնում եք։ Հիմա ինչքանով է Կարող եք ներկայացնում։ Մշտապես ներկայացրել են, բայց չի ուղղվում դա, որտեվ դա լրատվական քաղաքականություն է, կեղծել, կեղծել, կեղծել։ Այդ է ընդդիմադիր լրատվականների մի շատ մեծ մասի քաղաքականություն։ Գյուլեն էլ է ափսոս, պետք է բոլորին հողին հավասարեցնել։ Իհարկե նորմալ չի, խստորեն իհարկե նորմալ չի, բայց գիտեք խնդիրը որն է, որ դուք օրինակ ձեր լրատվական են, մյուս լրատվականը Եվրոմեդիան են, մյուս են, մյուս են, գնում եք Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների ռադիկալ հայացքներ ունեցող մարդկանց խոսացնում եք, նրանցից ստանում եք երեխեքին թաղեմ, կնոջը թաղեմ, ընտանիքը սպանեմ, ծառից թարս կախաղան հանեմ, նմանատիպ վերնագրեր, հետո չէ մի վայրկյան, էլի կթողեք ավարտեմ։ Հետո, երբ որ այդ բաներին, մեկնաբանություններին, այդ խոսույթին ի պատասխան հնչում է խոսույթ ուրիշ մարդկանց կողմից, սկսում եք միակողմանիորեն այն մարդկանց, ես քննադատում եմ, միանում եմ ձեր քննադատությանը, բայց երբ որ այդ քննադատությունը միակողմանի է, այդ բևեռացումը հենց այն է, ինչը որ ընդդիմությունը ուզում է, այդ հենց այն է, ինչը փորձում է ստանալ։ Պետք է երկկողմանիորեն կոչ անել, թե Լեռնային Ղարաբաղի քաղաքացիներին, ակցիաների մասնակցող, որ չդառնալ ընդդիմության ձեռքին գործիք, չտարածել ընդդիմության ատելության մոտիվներն ու նարրատիվները, անեծքներն ու լուտանքները, եւ թե մեր քաղաքացիներին ուղղակի բացատրել, որ այս մարդկանց ընդդիմությունը ընդամենը փորձում է օգտագործել սեփական շահերի համար։ Նշանակում է ընդդիմությունը առաջ։ Տեսեք, դուք էլի ներկայացնում եք 24 News լրատվական։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչության մոտ ակցիա էին անում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված քաղաքացիներ, որոնց ամենաերևացող դեմքերը առավոտից իրիկու քննադատում են նաև մեզ։ Լավ են անում, իրանց իրավունքն է։ Դուք այդ մարդկանց մասին ինչա թե ձեր լրատվականի քաղաքական գիծը չեն կիսում։ Այդ մարդկանց մասին վերնագրերը դնելուց նիկոլական, ԿՊԱ-ական, պրոիշխանական եւ այլն, այդպես եք դրել վերնագրեր։ Ինչա ձեր օրակարգը չեն կիսում։ Հիմա ինձ եք ասում, որ այս մարդիկ սենց կամ անենց, ուրեմն նենց։ Դուք եք այտենց անում, ժողովուրդ ջան։ Բայց իրանք պրոիշխանական չեն, ձեր նշած մարդիկ Facebook-յան էջերը մտեք, բայց առավել հանդուրժող մարդ տեսած կա։ Պետք է համեմատել։ Ոնց, այսինքն ընդդիմությունը պետք է քննադատությանը միշտ կողմ է, միշտ ցանկացած տեսակի քննադատություն։ Վարչապետի, չէ, չպետք է պատրաստ լինեմ։ Չէ, ես չպետք է ատելության խոսք, ես չպետք է, ես չպետք է ատելության խոսքի պատրաստ լինեմ, ոչ մի մարդ էլ չպետք է ատելության խոսքի պատրաստ լինի, երբ որ վարչապետի անչափահաս երեխաների նկատմամբ, իշխանության ընտրած 680 հազար քաղաքացիների նկատմամբ ատելության խոսք է տարածվում, բռնության կոչեր են հնչում, պետք չի դրան պատրաստ լինել, պետք է դրան հակադարձել։ Պետք է դրան հակադարձել սաստման խոսքերով եւ ոչ թե ատելության խոսքով։ Բազմիցս բռնության կոչ է հնչեցրել, ինչու հակառակ պատկեր։ Երբ է հնչեցրել։ Ընդդիմությանը կտանք բորձուր լիզել, Չէ, կոնկրետ դեպքերով ասել, պատկերավոր ներկայացրել է այն գործողությունները, որոնք տեղի են ունենում, ոչ, կոնկրետ իրավախախտում կատարած անձանց նկատմամբ կատարվում են կոնկրետ ոստիկանական գործողություններ, որոնց մեջ կա նաև ֆիզիկական ուժի կիրառության հատված։ Այդ ֆիզիկական, այդ խոսնակ եմ լրատվականից ինձ եք հարց տալ, ինձ եք հարց տալ, ինձ եք խոսնակ եմից հարց տալ, եք ինձ խոսնակ եմից հարց տալ։ Ներկայացուցիչ եմ ձեզ ասում։ Իշխանության ներկայացուցիչն ինչ կապ ունի խոսնակ եմի հետ։ Ձեր համակիրը ասում է արցախցիներին պետք է բոլորին սպանել։ Ժողովուրդ ջան, ձեր համակիր, ժողովուրդ ջան, ձեր համակիրները, ավելին ասեմ, ձեր քաղաքական դաշտի կրողները, օրինակ, ձեր լրատվական մեդիայի կրողներից մեկը, TV 5-ի գլխավոր խմբագիրը ժամանակին ձերբակալվել է հոկտեմբերի 27-ի գործով։ Ես հիմա ձեզ դնեմ նույնացնեմ, ասեմ դուք հոկտեմբերի 27-ի գործով անցած մարդ եք։ Բա ես ինչ կապ ունեմ խոսնակ եմ լրատվականի հետ։ Ինչ կապ ունի։ Ձեր համակիրներն են ասում։ Ձեր համակիրները, մենք 680 հազար եւ ավել համակիր ունենք Հայաստանի Հանրապետության։ Այդ Եվրոմեդիա եմին բանն է։ Չէ, բայց դե հասկանում եք, հաշվի առնելով այն փաստը, որ Հայաստանի ամենապրոռուսական ուժերը ստեղծել են Եվրոմեդիա անունով հեռուստալրատվական ալիք, այդ լրատվականի ալիքին էլ պետք է, կարծում եմ, խոսույթին ու առհասարակ քաղաքական գնահատականներին էլ պետք է վերաբերվել ճիշտ նույն կերպ։ Հիմա որ ասում եք չունենք։ Ովքեր են գալիս։ Դուք դեմ եք մամուլի բազմազանության։ Լրիվ կողմ եմ։ Հատկապես ֆանտաստիկ եմ համարում, որ պրոռուսական ուժերը ստեղծում են Եվրոմեդիա անունով հեռուստաալիք։ Ֆանտաստիկա։ Պարոն Ալեքսանյան։ Չեմ քննադատում, էլի փաստն եմ արձանագրում, Նարեկ։ Դուք այդ ոնց որոշեցիք, որ պրոռուսական ուժերն են ստեղծել։ Ես ասում եմ Արման Վարդանյանն է ստեղծել։ Եվ նա հանդիսանում է, շարունակեք միտքը։ Դուք ասեք։ Գա, լավ, ես չեմ ասի, ես ինչ գործ ունեմ։ Բոլորը համեկ լինեն այս երկրում, բոլորը հայ։ Չէ, ցավոք, ցավոք, ցավոք սրտի, ցավոք սրտի բոլորի պրոֆեսիոնալիզմը չի ների համեկ լինեն այս երկրում, բայց այնուամենայնիվ։ Ձեր պատկերացումը դա է, պարոն։ Չէ, դե ես, չէ, լավ, լավ, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, կարծում եմ փոքր-ինչ բան նկատի ունեցա։ Գուցե, լավ, կներեք, սենց ձևակերպեմ հարցը։ Օրինակ, հանրային հեռուստաընկերությունը երբեք չի կարող մագլցել այն անմատչելի գագաթը, որը սահմանել են Եվրոմեդիա լրատվականը, լրագրող Սյուզի Բադոյանը, Հրապարակ լրատվականը եւ մնացածը։ Բայց ինչով եմ թիրախավորում, ասում եմ, նրանք այնքան բարձր պրոֆեսիոնալիզմ ունեն, որ համեկը չի կարա հասնել։ Մենք Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունն ով է։ Ասեմ, հիմա ապօրինի Բաքվում գտնվում են, իրենց դատավարությունները մենք լուսաբանում ենք, իսկ մեկը չի լուսաբանում։ Ձեր հեգնանքը ամենևին տեղին չի։ Դե որովհետև այդ դատավարությունները լուսաբանելը եւս մի բան է, տենց ու կոնկրետ սոուսով լուսաբանելը, կարծում եմ, այդքան էլ տենց Հայաստանի քաղաքական օրակարգերի շահերից բխող մի բան չի։ Իմ ընկալմամբ դա ավելի շատ Ադրբեջանի քաղաքական օրակարգերից բխող մի բան է, որովհետև դուք լուսաբանում եք մի բան, որը կոնկրետ ժամանակահատվածով, կոնկրետ ձևաչափով, կոնկրետ կադրերով, լավ մտածված, լավ մշակված, կոնկրետ բառերի ընտրությամբ ձեզ տվել է ձեզ, էլի հանրությանը առհասարակ եթեր ա տվել Ադրբեջանը։ Դա չլուսաբանել։ Չէ, ես առաջարկում եմ դա ճիշտ լուսաբանել։ Մենք ճիշտ ենք լուսաբանում, հենց ընդհանրապես չի լուսաբանում։ Պարոն Ալեքսանյան, ներողություն, ատելության խոսքի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում մի այսպիսի ելույթ ունեցավ, ասաց, ընդդիմադիրներն ուզում էին արցախցիներին որպես ցույցի մատերիալ բերել այստեղ իշխանափոխությունը։ Հենց այդ որ կներեք, 120 հազար հայի ասել ցույցի մատերիալ։ Չէ, ցույցի մատերիալ չէ, որպես ցույցի մատերիալ, ու դա ընդդիմության ընկալումն է այդ մարդկանց մասին, դա ձեր համար նորություն է։ Ես ձեզ ավելին ասեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին էլ ընդդիմության մեծ մասը պոտենցիալ ստրուկ է ընկալում։ Էդ էլ ասեմ ձեզ։ Իրենց։ Հիմա տես Համաձայն եմ, ամոթ իրենց։ Հիմա երբ վարչապետը անկախ նրանից, թե ընդդիմությունը ինչպես է, հա, դա ներկայացնում, ինքը իր բերանով, իր շուրթերից նման խոսք ասի ազգային ժողովի ամբիոնից ցույցի մատերիալ, հա, ամեն դեպքում ինքն Չէ, հիմա դուք էլի հա ինչ ուզում եք, ինչքան ուզում եք, ասեք հնչեցնում, բայց ակնհայտ է, որ այդ մարդկանց վերաբերմունքը եղել է դա, ու դա եղել է մոտիվներից մեկը, որ լեռ ու դա եղել է մոտիվներից մեկը, որ ընդդիմությունը ամեն ինչ արել է, որպեսզի Լեռնային Ղարաբաղի հայությունը դուրս գա Լեռնային Ղարաբաղից, ամեն ինչ արել է, որպեսզի դուրս գա Լեռնային Ղարաբաղից, որպեսզի այստեղ փորձի Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին, մեր շատ հարգելի քույրերին ու եղբայրներին օգտագործի որպես այո ցույցի մատերիալ։